Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Եթե հնարավոր է, ելի շատ կարճ։ Հարցը դու չես տալու միշտ։ Չէ, չէ, գործընկերես դա։ Լավ է, սուրբ տեղը դրա անունը մի տուր այա։ Ներողություն։ Երաբուրի հեղինակին քայլի իրավունքը զբաղվեց փոսի այսօր դրա օրը չէ էլի թողի դու այսօր դրա անունը մի տվեք էլ այդ երաբուրի հեղինակ ինքն է դու եք լավ ու Thank you.